Mogę sobie być, ja mogę po samego bry, bo da dwie minutki na ten nachod, kiedy tia hali tamasi, ja bym to sięgał mocno do tamasi, żebym zatrzymał Mortal Shell, Robert Hedo, tak jak razem. Werbe getrut Rogoriaris, Arvici, Mark na nachod, honda, się sawali, dan, jada trailer, to lawaca, mogę. Վերգետ մետրով լաղացը ծան շերը սուպերի իկնեպա, անձան նագավի իկնեպա, արվիցի շեմ խետոտ, շեմ ապասոտ, կատով խետոտ, դա ասեր շեմլեկ, դա ասեր շեմլեկ. Ասետ իր ստիլիս տամաշը բիրոմելից է սարիս, Aha, Shevin, Slamis, Lotigok, Shesana, Kibaton, Shevin, Nahot. Aket. Mit der Teba. Enaris, Ramdenime, Kusito, Hoti. Cheminas, so wie eine Bilanz, Halt, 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 Englisch, Urialis, Aranari, Kartuli, Mangalitat. Also, Magutas. Միուղդետ ազրս հաունդա բիլարիան ամխմացույի լեպսականա տեղտի վեպս մինցվալ է ուլիմ մումիը մեծա ահա հաղացա մողտա Mit zwalle bulle hat gar bejo. Mit zwalle bulle hat gar Ah, oh yes, me war. My God. Das hab ich vor, das ist schön so. Alba ticket kann da wieder schon kisken, ha? Մետ եկնով կեպիարը պերիար ալի, WG-ս Ա, շիվրիս արի ագեր Մող, ոյ, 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 ա, հո, եգրեմ ունդա իկուս, ծավի դիտ Ապա, դա իծգո, թավդավից խեպա մեկո բրեպով է, խլա, դե իծգո, աս, դե իծգո Միտոքշի, կոնտրոլի ունդա А, мойца? Ой-ой-ой, доджи. Сам же надо давать иро. Контрол сунда на мечи, а контрол зе. Ро харденни гаухтари кавлю. Ехра, квавар, квавар чеми. Ама дро. Так, ну я помню, как вот, мол, а ну заведите и... Опа! Так, их лараундат. Эсэги, вот это с Марджуна Маус из Марджхена Гилакит, пакет эпчете вас, квечиро сюда... Kotařilo. No problém. Ese jigi. Ej. Tak, mějte se dva.
Echla, echla, ეგეთ ები არის რა. Ва, ბიჭო. Where can we get on that, Mitchell? Fishing. Ой, мечи. Так, дайте, дайте, дайте. Так, рога мучи на экран, ты кажу. А ну, а к этому нога видеть? Pick up here, go get it. Okay. But you made out a caga very pretty, very good. Get high, sir. Sprinty. Da. I still got me what that. What the hell? I grew. I grew. Come on. I got. Ah, Ingrid. Opa. Ah, immer noch Zizek. Ох, шени. Вы чё? Зареби рекавс. Ça ça au le bichteva bichu es ra ya ai ra ya simo azama e lokos unda movajde ekhla tak chai do eta rogor tsikna ekhla khavtivtiveb Вот такой хмали гуак. Аксайда нам утвит и видит. Кайку, иди, я принцип. Ага. Ах, я там умею, варт, бечо. Микай, Николай, тут. Կիտխաս ունդավի ալոտ էխլա այս է, ախ էր ամստիկ ձե գույրավի ապիչ, որարդը գույրավիս բոլոս սինատլերու առաջան։ Արա ձմահով, արա սադար, ապա սինատլեր գույրավի, ապա սադար, արա ձմահով սինատլեր գույրավիս բոլո� Հորելշի ձրոմի սիմուլիատորի գայի չիտա, մեգոբրեբո։
Ես վիսին նկնեմ ես ու Այս դաբլ այկը Սանեխազի չէ մի եներգի է ամեն գոյլ, այս իթելի այս իթոցխլ է Բիճո, դա լութը դա ռաղացեմի արմոս ուլակա, այյակ ռաղացար, ես ռար, է մայց Հառապերի էր արի գա, կայի ձամա Հոմ ծանիարի եներգի ամարա, ահա, այուսով Սիտել սիսոցխլի արիս, եկ ձալիան Երդի մի կու էբա սիսոցխլի, մա կակ սիսխլի է, բիչո Վայ մե, վիղացաս դենց ձրև է Աբջարի գավջիտ է, ծմա Հրվին արիս ռայինդի ռոմիրսած աբջարի առացիա, իսրա ռայինդի է Եխրամ է երդիկ իտխամակ մե Վինցիմ աբջարշի իղո իմաս չավ ուսախլ դիտու աբջարի չամովիցուսի Վինինցի սեք պասուխի մեկո բրեպոն Հրենի ոզնայիտ, կայ, ծավիդը թիք է տեղլա, կասակ է տեպելի կիտը բևրի է, դա չամուսացում է լից կիտը բևրի է, դա բի մեզ չամովից մեղ գիտիակ, մոյիցա, ապա առաղացավի պով է, արձեց էր է բարապերի, լարահունդա ուղո, չէ միրամ խելարը Ո, իկի դա ձգզա Է, ռամդենի գզագա իչի թա Իկի թա գզամակ, ակի թա գզամակ Նարայնի նայնի նի նա ո Նարայնի լարան Նարանց ուղացան պանտեստիկ ու սամգարուշի Հմլիանի կացի դա դիս Ազրզի առայ, հավ, դա ձմա ո Ինստեկտի որ աղացավով, ես հաղար դա վին է, ամաս հագավ խարդութ Այս պուրմարի պիտջո ծիպի պիտջո պուրիս ճամաս ապիր եմ դակացի չէ մի գարդա ույլ է դա կացի պուրի ճամաս ապիր եմ դա նախի թատը մողգլիատ Հապ, ամաս աղացակ Ոպա, ահա ձմավ, պիրու էլի լութի Եսաց խութի ար, արի աղացա, խուց գավս Մար ամաս արեխատ էլ Կարգի Նետ առասխար շավ դա ես սացղալի Ես իսև իգիվ ես մաչվեն է եպս Կայ Ապ Էր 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 բենք մոնի բոմբի աբիճո ես բոմբի ապգավի կեզի դիտույս Ապեցք դեպ էր Ապա Այյ սատգիլի Ու այմ է վիղաց սատգասիք Ու այմ է սատտակու են ձլ աբիճո Իսարո դավելա պարակոտ Է Մեպ սայն ասկ Մայցա Մեպ սայն ասկալ է Ույ ակաց խապանգի է գիա Ակաց խապանգի է գիա Մայցա Մայցա հատա մոտ եխատ Հանամ է գինդատ Հա Ես հայ գոտո
Klar. Opa, da Jigaria, Jimmy, nachher da kannst. Zu damals ist er gewesen. Er gewesen rippt es mal. Bitte. Au, Ragazza, so er auch, der Bitte. Ragazza, sag ich, po. Schäden sie bei ihr, ist da mal gar nicht. Man hat das jetzt gesehen, mein Samen zu der Bitte. Gamepad ist hoher, die Bitte. Nicht sein Ayo. Nicht sein Ayo. Hehe, double mesame. Why me? Odi? Why? Why me? Mega chinta sheni. Kede khwari anak. Modi zma. Why me? Kede amo magdom bosan. Oh, sights are moving, bitch. Ну, за то, что там висали, раз, хоть и историка циула добрый. Киде, дубли отхи. Так, если я ехал, укуле. Моди? Моди, зма? Так, чем он еще накадзма? Ой, мы из босси, аж карат. Майца. Майца! Эй, квадхо викетси, бичо! Вайме! Пичо, я вообще на цаду ауару магату говорит, я не бара вар, джену задору магат печхубо. Вообще, курна луба, рогор хтеба, а крагаца дахилуа, хуари, то магиз дедаца, чо и джека, ха, пичо. Мокалет. Я же вот залян дидит хона мекне, вот ху, виме, азы хатха, это так. Короче, ара, магата навар не вам.
Ragazza swiche, być ale sami tmunem ga, im kurna lomaga, miem go nmara. Rogor, chuj i wosta. Aukepe, sachinkele hortzibita. Ey, muskebi gaiçit. İs ukravs to tipi. Şen kai tipi xara uçaçan. Şen bolos moklavs ma. Aha. Dalsche. Ha, bir daha kapan gibi yara ya. Tak, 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 daj wyń, daj wyń. Daj wyń, daj wyń. Aha, znowu. Huch. Tak, nasz dych. Uy, me quedé arriba. Uragawape, ragawape, ragawape, uragawape, bicho, uragawape, chemica y Nicolai, uragawape. Motherfucker, rachte, papito. Joder, hemos hecho que me cubre por antes, ¿eh? Joder, también te pinchas de jata, que rachte, pasa esto. Roundat, rasmerchian. Ան մեր աջյան դաբա մինդա Ահ պիճո, այդ խոմատ գամում էլի է, խով Ահ պիճո, համդեն է բիմուտիան, պիճո, պիճո Դայրայրայրա, ակենարով մողուարով էրա, վերա Nein, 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 nein. Megari! Ha! Padachat! Ciao, Jack, hieß er. Wait, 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 wait! Hey! Visace, visace, ho moccali, terra, ho moccali, ho dai che dia, ho dai si è posata. Da che cosa lo vuoi imparare lo? Si c'è solo magari nulli, minus certi la mis. Da cosa vuoi imparare lo? Da che sera, che sera non devi imparare lo. Da cosa vuoi imparare lo? Вообще, на кнопке бегу как-то. Эсра! А! Quick item. Эсра, али. Remove quick slot. Use this item to remove its effect. Ромигос. Use this item to... Вечо, эсра, али. Научат давачире. Каму икена. Ճարցելովա մո մեմատա, մեմատեպա, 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 անու ռոշևճա մեմատեպա, ահա, խարաշո, այս հա արի, այս հայի գոխույ ուզնայիտ, տակ,
Մոտ եբա սոկով նախոտ, սոկո շեպճամետ, տավի դասիսոս խսնումատեպա, նելա ումատեպս, անու խործ ստուշետյամ, ուպրո ստրապի ումատեպս դա ուպրո շերեպա բևրսաց, ես էի խործի կայիա, մարա սոկոսաց արա ուշավս մեկ Так, я хочу дальше сами убивать. Рука, как раме, мэп и спонши. Мэп. Вау, бичо, шинеги, деда. Так, мой сам. Эсэги. Ай, кнопка заяри, мэго брэбо, эсам бави. Уго дава мухамет, ай, зэ. Эртики дэшев чамот, ага. Тисо цхолэ гави, кзэлот, так я дамови, матото сисо цхолэ. Або, аквин мэя реки, дэ. Так, моди, оба. Шен моди, хазма. Моди, моди. Фу. Хорошо. Оба. Таулу тут. Аги че манали. Мара, арапи. А, мойца. Ай, рагаца. Հորձի ավացալ էտ, բիճոր, վիրտխասպավտն է, տեպեպե, ես արա, այ, էգարի, չեջամը, դա իձրա, աղստգա, ճանղոն է, բոյլետ վրոգ, մոխաշվուլի բաղաք է, մոխաշվուլի բաղաք շվջամի, հա-հա, գոմբեշոն, գոմբեշոն, Չավակի խոտ հիմատ, ջիգրեպս Մովկալի Հերցից Ուաղ չէ մի կայի Վայ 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 Ստոպ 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 Վայ մեկ նոպկաս վեր դավաճ իրեկաք սեմիս Չէ միրան դեն իմից ուալ է միչ ոտասա Վայ մի էխ համան թութավին ադամաց է միրան Վայ իմ է թավի դանով Միսի աշի ռանդա ուգնա, ռամ է մայնց դա միծ էր էց, սատմ է, նավիգեիթի Հան նավիգեիթի Ա, այ ես է թու դավատրի ալև Ա, դա շել է բա շուալար գոլի ակետեպս կակրաս ճամիս պոնտս Ահա Սիո եխ ասաբոլով ծտիամ գոյլ ապերս մեկոբրիպոտ համեր դավանելով թավսնա մեր դավորդուբի ռազ դամինձյած մեկոբրիպոտք են Մոգեցոն է բատեսա, արմոգցոնդ, գինդատամիս խորեպա, է ամիղսն էին վապշե ռախդեպա, Այ, մոդի, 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 էրդի էրդս է Ահա, էս էրդի, էխա շեն մոդի, ձմա, մոդի Աբամնախոտ, առարգոլի արշույ, բա
Ama Romelia getir. Ay abi çiz rahatsa. Mindaro? Şevcamo. Aç. Aç şebayık. Rahatsız ya zıma. Ortas cam ertat. Ძალიან кай. Так, чем изма? Шенро дагаглу ду, ехла мере. Бичо просто ра онда гавагето, вер гавиге, ра. Эсе онда хоцо ყველა. Амас рага ха. Ходи зма. Вах, чеми. Ისევ დამენძრა ახლა მე. ათი შენი გიჟი დედაც. Მოგეთ მეგობრებო, მე ახლა მძლავრებელი აღარ ვარ, ვერაფერი ვერ გავიგე. ამიხსნით გეხვეწებით, ვინც იცით რა ხდება აქა და რო გადავწყვიტო რა, მოგეთ. ვითამაშო თუ არ ვითამაშო ეს თვითონ რაღაც საინტერესოც არის, მაგრამ რაღაცა ვერ გავიგე რა იგივში რა. ავიცი რა ჯანდაბა უნდა გქნა. ხენი უცხოა. მოგეთ. Ამ მომენტისთვის დიდი მადლობა ყველას, ვინც უყურეთ ამ ვიდეოს. გამოიწერეთ ხალხი და ლაიქეთ, ან და დისლაიქეთ, თუ არ მოგეწონათ, თუ მოგეწონათ და ლაიქეთ. ზაზლაკს დააჭირეთ და შევხვდებით ერთმანეთს მალე შემდეგ ვიდეოში. აბაჰე და აბაჰო მეგობრებო. ჩაო, ჩაო, ჩაო.